Տավուշում շարժում է սկսվել եւ շարժումը գլխավորել է եպիսկոպոս։ Շատերի մոտ դա ինչ-որ հարցադրումներ է առաջացնում, այն ինչի եպիսկոպոս եւ գործող իշխանության քարոզիչները փորձում են առաջինը բարգաբեկել հոգեորականին, ու հիմնականում կեղծ լուրեր են տարածում, երկրորդը հայտարարում են, որ եկեղեցին մտել է քաղաքականության մեջ եւ դրա իրավունքը չունի, քանի որ Հայաստանը աշխարհիկ պետություն է, եւ երրորդ թեզը այն է, որ սա 5-րդ շարասունն է եւ պատվեր է եկել Ռուսաստանից այս իշխանության դեմ, քանի որ այս իշխանությունը արևմտամետ է եւ այլն եւ այլն։ Գործող քարոզիչները, գործող իշխանության քարոզիչները մի պարզ բան չեն հասկանում, որ եթե որևէ մեկը չընդունում կոնկրետ հոգևորականի կամ հոգևորականների, դա չի նշանակում, որ շխտում է եկեղեցին, կամ եթե կան մարդիկ, որոնք շխտում են եկեղեցին, դա չի նշանակում, որ դրանով շխտում են քրիստոնեությունը, եւ եթե նույնիսկ կան մարդիկ, որոնք շխտում են քրիստոնեությունը եւ ընդհանրապես բոլոր կրոնները, դա չի նշանակում, որ այդ մարդիկ չունեն հավատ եւ իրենք շխտում են հավատը։ Սրանք տարբեր հասկացողություններ են եւ նման պարզունակերպով վարկաբեկումը նշանակում է, որ գործող իշխանությունը չի հասկանում այս պրոցեսի ողջ խորությունը, ինչի յետին պլան են մղվել քաղաքական ուժերը եւ կենտրոնում հայտնվել է կոնկրետ հոգեորական, որը եւ աշխարհաքաղաքական եւ ներքաղաքական հարցադրումներից զերծ է մնում եւ ինքը բերում է ինչ-որ արժեքային համակարգ, խոսում է սիրո մասին, խոսում է հանրությունը հաշտեցնելու մասին, հա, եւ ինչ-որ շարժում է սկսվել, եւ կարեւոր այն է, որ այդ շարժմանը միանում են բազմաթիվ մարդիկ։ Հիմա մենք պետք է փորձենք հասկանանք, թե սա ինչ գործընթաց է, սա ինչ process է։ Իմ կարծիքով սա չափազանց խորքային process է եւ մենք հիմնականում դա չենք գիտակցում, դա խորքային պատճառները, ինչի մարդիկ դուրս եկան։ Մինչև այդ ես ուզում եմ բերել մի երկրորդ դարի քրիստոնեական ավանդույթ, որը վերաբերում է մի կնոջը, Սոֆիա անունով, հա, որը հունարենից թարգմանած նշանակում է իմաստություն։ Սոֆիան ապրում էր Միլանում երկրորդ դարում եւ ուներ 3 աղջիկ՝ Պիստիս, Էլպիս եւ Ագապե։ Հունարենից թարգմանած նշանակում է հավատ, հույս, սեր, 12 տարեկան, 10 տարեկան եւ 9 տարեկան։ Եվ այդ կինը շատ առաքինի կին էր, հավատացյալ էր, եւ նաեւ իր աղջիկները նույնպես շատ առաքինի արժեքներով են դաստիարակվում, քրիստոնեական, եւ այդ ժամանակ Ռոմում հալածում են քրիստոնյաներին, եւ Ադրիանոս կայսրը, լսելով, որ նման մի կին կա, հրաման է տալի, որ այդ կնոջը իր աղջիկների հետ հրավիրեն իր մոտ, եւ ինքը փորձում է իրենց ապացուցել, որ իրենց հավատը սխալ է, ետ կանգնեն իրենց հավատից, կինը եւ աղջիկները հետ չեն կանգնում, եւ այդ 3 աղջիկներին, հավատին, հույսին եւ սիրուն, Ադրիանոսը մահապատժի է ենթարկում տանջանքներով, կտանքներով, եւ Սոֆիային թողում են կենթանի, որպեսզի ինքը տեսնի իր աղջիկների մահը եւ տանջանքները, եւ ինքը նույնպես տանջվի, հա, դա իր համար ավելի ծանր պատիժ կլիներ, եթե իրեն նույնպես սպանեին։ Եվ բերվում է այդ կնոջ խոսքերը, որ իրենց իր աղջիկներին իրենց մարմինները սպանեցին, սակայն իրենց հավատը չսպանվեց, եւ Սոֆիան եւ իր 3 աղջիկները համարվել են, հայտարարվել են սրբեր, եւ կա այդ իրենց օրը, հա, երբ որ քրիստոնեական եկեղեցիները նշում են, եւ այդ 3 անունները հավատ, հույս է, դա գալիս է Պողոս առաքյալի նամակից կորինթացիներին, եւ որտեղ ինքը ասում է, եւ այսպես մնալու է հավատը, հույսը, սերը, եւ ամենակարևորը սերն է։ Ինչի է սա պատմեցի եւ ինչ կապ ունի այն գործընթացների հետ, որը հիմա կատարվում է։ Ես կարծում եմ, որ հանրության մոտ շատ խորքային պահանջ է առաջացել, որ հավատի, հույսի, եւ խոսքը դա Աստծո հավատը չի, որտեղ եթե հասարակությունները չունեն հույս, հավատ, չունեն հույս եւ իրար ատելությամբ են լցված, ինչ այսօր կատարվում է Հայաստանում,
Եվ որի սկիզբը դրվեց 2018 թվականին, 18 թվականի մայիսին էր հիմնական գործընթացները, հիմա 2024 թվականի մայիսն է, և կարծես հակառակ գործընթացն է գնում, և սա քաղաքական գործընթաց չի։ Այսինքն սա ինչ-որ մարդկանց մոտ խորքային, ինչ-որ պահանջ կա, ինչ-որ արժեքների, միավորող գաղափարների, որով առանց որի հնարավոր չէ հասարակություն և ազգ կառուցել։ Եվ ուզում եմ բերել նաև Ֆրանսիս Ֆուկոյամայի օրինակը, որը 1991 թվականին, երբ որ խորհրդային միությունը փլուզվեց, ինքը գրեց իր հայտնի մի գիրքը, որտեղ ասեց, ահա տեսեք, սովետական միությունը փլուզվեց, վերջի գաղափարախոսությունը, որ կար կոմունիստական գաղափարախոսությունը նույնպես փլուզվեց, և աշխարհը հաղթանակեց լիբերալիզմը, ամերիկյան լիբերալիզմը, և դրանով պատմությունը ավարտվում է այն իմաստով, որ այլ հայտնաբերելու բան չկա, այսինքն հայտնաբերել այդ իդեալական պետությունը, իդեալական հարաբերությունները, դա լիբերալիզմն է, լիբերալիզմ դա ազատությունն է, և անձի ազատությունը, հա, առանց որևէ պարտավորությունների, որից հիշում ենք, սկսվեց այս գենդերային խնդիրները և այլն։ Եվ ինչն է հետաքրքիր, որ Ֆրանսիս Ֆուկոյաման 1996 թվականին ինքը գրեց իր հաջորդ գիրքը «Սոցիալական առաքինությունները և պետությունների բարգավաճումը», որ ինքը նաև անվանեց «Պատմությունը շարունակվում է», այսինքն իր ինքը հրաժարվեց իրեն գաղափարներից, և ասում էր հետևյալը, որ այն հասարակությունները, որտեղ չկան կոլեկտիվ արժեքներ, հա, փոխադարձ վստահություն, հավատ, իրար նկատմամբ ազնվություն, սեր, հարգանք, ապա այդ հասարակությունները չեն կարող բարգավաճել, և այդ արժեքները չափազանց կարևոր են։ 2018 թվականին Հայաստանում ինչ-որ հեղափոխություն կատարվեց, եկան մարդիկ, որոնք խոսում են անհատական արժեքների մասին, յուրաքանչյուր մարդկանց վարչապետը։ Ձեզանից յուրաքանչյուրը, այո, իս երկրի վարչապետը, բայց դա ի՞նչ է նշանակում, դա նշանակում է մեզնից յուրաքանչյուրի առանձնակի պատասխանատվությունը մեր իրականության համար։ Եվ հիշեք, որ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես, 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 սկսեց շարժումը եկեղեցու դեմ, դա մինչև 2020 թվականն էր, ազգային արժեքների դեմ, հետագայում դա վերաճեց, այդ խորհրդանիշները փոխել, դասագրքերը փոխել, ընտանիքի արժեքների դեմ էին հանդես գալի վարչապետի կինը հավաքել էր կանանց դահլիճում, և ինչ էր իրենց ասում, ինքը ասում էր, որ հայ կինը միշտ եղել է դժբախտ, և հիմա նույնպես դժբախտ է, ինչի համար, որովհետև այն ինչ որ բերում է երջանկության, հայ ավանդական ընտանիքի և ավանդական հասարակությունը համարում է անբարոյականություն, հա, և եկեք մենք լինենք երջանիկ, ըստ էության լինենք անբարոյական, հա, այսինքն սա նույնպես արշավ էր ընտանիքների դեմ։ Մենք, հայ կանայքս, ի՞նչ ենք հասկանում երջանկություն ասելով։ Դարերով մեզ սովորեցրել են, որ հայ կնոջ դերը լավ երեխա դաստիարակելն է, ընտանիքի գերդաստանի համար լավ հարս լինելը, հայրենիքի համար հերոսներ ծնելը։ Դարերով հայ կինը հավատարիմ է մնացել իրեն սերնդեսերունդ փոխանցվող այս պատգամին, բայց ուղեք ինձ, եթե սխալվում եմ, ես երջանիկ հայ կնոջ այդպես էլ չեմ հանդիպել։ Եթե դարերի խորքից վերապահված դերակատարությունը մեզ չի երջանկացնում, ինչու ենք մենք շարունակում այդպես ապրել։ Իսկ որոնք են կոլեկտիվ արժեքների հենասյուները։ Դա ընտանիքն են, դա արժեքներն են, ավանդույթներն են, եկեղեցին է, եկեղեցին հավատի իմաստով, հա, և դրանք բնականաբար ոչնչացնում են, և այդ պրոցեսը գնում է նաև արևմուտքում։ Եվ 2018 թվականի հայկական այսպես կոչված ոչ թավշյա հեղափոխությունը, դա ըստ էության ուշացած հեղափոխություն էր, որտեղ դրանից առաջ եղան արաբական գարունը արաբական աշխարհում, որը բերեց ավերբածությունների
երկրների ոչնչացման, Լիբիա, Սիրիա, միլիոնավոր մարդիկ զոհվեցին եւ տեղահանվեցին, դառան դժբախտ մարդիկ։ Հետո Վրաստանի հեղափոխությունը եղավ, որը բերեց տարածքների կորստին, նույնպես զոհերի, եղավ Ուկրաինայի հեղափոխությունը, որը բոլորս տեսնում ենք ինչի է հանգեցրել, եւ հրաշալի մի երկիր Ուկրաինան ըստ էության ոչնչացման եզրին է հայտնվել։ Այսինքն 2018 թվականին նման հեղափոխությունը, նեոլիբերալիստական, դա ըստ էության կանխորոշված էր դրա պարտությունը, եւ մենք ստացանք տարածքների կորուստ, մարդկային զոհեր եւ այլն։ Հիմա այս շարժումը, որը գլխավորում է եպիսկոպոսը, մի կողմ դնենք Իրանցը, մարդկանց միավորել է, որովհետև այստեղ չկա քաղաքական օրակարգ, այստեղ կա արժեքների օրակարգ, եւ կա մի իշխանություն, որը տանում է ոչնչացում բոլոր կոլեկտիվ արժեքների, եւ մեր պարտության խորհրդանիշն է։ Ժողովուրդ ջան, այս շարժումը ոչի մասին, ոչ էլ որևէ անձի մասին, անցյալ օրը ես վատ եմ զգացել, եւ խնդրանք ցեղել, որտորս եղել, ոչ փրկչի, ոչ մեսիականության, ոչ կուրքերի, այս կուրք սարքելու պատճառով են մենք հայտնվել այսօր փողոցում։ Այո, դա պիտի մեր մտքից սրբվի մինչև վերջ։ Եվ ասել եմ, սա չակնկալիքների շարժումը, ինքնամաքրվելու շարժումը, մեղքերից ազատվելու շարժումը, այո, հոգևոր շարժումը, բայց ոչ կրոնական ուղված, չգիտեմ ու։ Մենք պիտի վերականգնենք այս բոլորը, մեր կյանքը պիտի փոխվի, դառնաս դրախտի կյանք, երանության կյանք, իրար գրկելու կյանք, իրար պատիվ տալու կյանք, իրար սիրելու կյանք, իրար առջև զոհաբերվելու կյանք, ուրիշ ձև չկա։ Ադրբեջանի ղեկավարը մեր վարչապետին անվանում է շուն, հայրին անվանում է շներ, եւ դրանից հետո գնում են բանակցությունների, զիջումների, որ եթե չզիջենք պատերազմ կլինի եւ այլն, հա, եւ մարդկանց մոտ այդ ինչ որ մնայուն արժեքների պահանջ կա, սիրո, հավատի, հավատ ապագայի նկատմամբ, հավատ միմյանց նկատմամբ, վստահություն, եւ սա իմ կարծիքով քաղաքական շարժում չի, քաղաքական շարժումները ցավոք սրտի Հայաստանում դերևս չեն հասունացել, այս արժանապատվության վերականգնման փորձ է, որից հետո, եթե արժանապատվությունը վերականգնվի եւ անարժանապատվության խորհրդանիշը հեռանա, որտեղ երբ որ դրսի խոսում են քաղաքագետներ, պետական գործիչներ Հայաստանի մասին, լավագույն դեպքում խոսում են կարեկցանքով, պատագույն դեպքում քմծիծաղով, հա, մենք նսեմացված ժողովուրդ ենք, եւ արժանապատվությունը սկսվում է անձից, եթե անձ ունի արժանապատվ, ապա ինքը արդեն արժանապատվությունը տարածում է իր ընտանիքի վրա, տարածում է իր հայրենիքի վրա, իր ժողովրդի վրա։ Եթե չկա անձնական արժանապատվություն, ապա չի կարող մարդ լինել անարժանապատիվ եւ ունենալ լավ ընտանիք, արժանապատիվ, կամ լինի հայրենասեր, որտեւ դա անձից է գալի։ Եվ այս արժանապատվության վերականգնումը մեր բոլորիս յուրաքանչյուրի արժանապատվության վերականգնում է, նաև կոլեկտիվ արժանապատվության վերականգնում է, եւ սա բերում է նոր մի process, որը աշխարհում սկսվել է, որովհետեւ նեոլիբերալիզմը եւ անսահման անհատապաշտությունը ինքը վերանում է, եւ նույն Եվրոպայում մենք տեսնում ենք այդ շարժումները, որոնք այդ շարժումները արդեն գնալով ուժեղանում են, Միացյալ Նահանգներն ըստ էության այդ լիբերալիզմի եւ պահպանողականության պատճառով քաղաքացիական պատերազմի առջև հայտնվել, եւ կա տարածաշրջանային գործոնը, որտեղ է գտնվում Հայաստան, ինչ հարևանությամբ, Իրան, որ ավանդական արժեքներ են, Թուրքիան նույնպես ավանդական արժեքներն են, նույն Ադրբեջանում, Ռուսաստանում են հայտարարել, որ իրենց պետական գաղափարախոսությունը դա է, եւ Վրաստանը, որը լիբերալիզմի կղզյակներ, հիմա նույնպես պայքար է տանում իր ավանդական արժեքների համար։ 2018 թվականի այդ լիբերալիստական հեղափոխությունը ինքը ուշացած էր, իսկ այս նոր շարժումը, որը սկսվում է
նորից եմ կրկնում, հոգևորականի գլխավորության ոչ քաղաքական շարժումը, սա արդեն հակառակը, առաջադեմ պահպանողականության շարժումն է, որտեղ պահպանողականությունը արժեքներն են, որի վրա կառուցվում են հասարակությունները, իսկ առաջադեմը դա չժխտելով այս զարգացումը։ Եվ հիմա աշխարհում այդ պրոցեսը գնում է, եւ Հայաստանը կարող է մտնել այդ գործընթաց, դնել ադեկվատ համարժեք համաշխարհային քաղաքականությանը։ Այս իշխանություն հեռացնելուց հետո մեր ծանր ժամանակներ են սպասում, որովհետև այն քաղաքական ուժերը, որոնք կան, իրենք չեն կարողանում ձևակերպել իրենց գաղափարախոսությունները, իսկ առանց գաղափարախոսության չի կարող լինել քաղաքական ուժ, որը ունենա պատկերացում աշխարհում տեղի ունեցածների մասին և ապագայի նախագիծ, որից հետո այդ քրտնաջան աշխատանք է սպասվում, և ես վստահ եմ այն գաղափարախոսությունը, որը պետք է ունենա ապագա Հայաստանը, դա առաջավոր պահպանողականությունն է։ Կոնցեպտուալ հարթակը անկախ ալիք է, և եթե դուք ցանկանում եք մեզ աջակցել, ապա դա կարող եք անել ներքևը բերված քարտային հաշվով, իսկ արտերկրից PaySend համակարգի միջոցով։